Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում հանրապետության առանձին շրջաններում կարճատև անձրևները կպահպանվեն, սակայն սկսած փետրվարի 27-ից մինչև մարտի 2-ը հանրապետության ողջ տարածքում կրկին կհաստատվի առանձտեղումների եղանակ։ Փետրվարի 26-ին Հայաստանի տարածքի վրա կշարունակի պտտվել միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնը, որը հատկապես ակտիվ կլինի այսօր գիշերը և առավոտյան ժամերին։ Արբանյակային լուսանկարի վրա դուք տեսնում եք նրա հետ կապված անպամացության գոտին, որը այս պահին գտնվում է միջերկրական ծովի արևելյան շրջանների վրա և առաջիկա ժամերից կտեղափոխվի դեպի Հայաստան։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում հանրապետությունում փոփոխական անպամացությունը պահպանվելու է, հատկապես գիշերը, առավոտյան և վաղը երեկոյան ժամերին շրջանների մեծ մասում կպահպանվեն նաև կարճատև տեղումները։ Օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Առանձին հատվածներում սպասվում է քամուշ գնացում, պորտկումները մինչև 20-ից 22 մետր վարկյան արագությամբ։ Շիրակում ժամանակ առ ժամանակ սպասվում են կարճատև տեղումներ, գիշերը 0-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 7 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Կոտայքի մարզում նույնպես սպասվում են տեղումներ, լեռնային բնակավայրերում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-ից 7 աստիճան տաք է։ Կոտայքի նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 4, ցերեկը 9-ից 12 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքի մարզում վաղը անպամած է, ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ Թասձյան և Ձնախառան անձրևի տեսքով, գիշերը 0-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 6 աստիճան տաքություն է։ Այսօր գիշերը և առավոտյան ժամերին կարճատև տեղումներ են կանխատեսվում նաև Լոռու մարզում, գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 10-ից 15 աստիճան տաք է։ Տավուշի մարզի առանձին հատվածներում սպասվում են կարճատև անձրևներ, գիշերը 2-ից 6, ցերեկը 13-ից 17 աստիճան տաքություն է։ Արագածոտնի մարզում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ լեռնային բնակավայրերում Թասձյան Ձնախառան անձրևի, նախալեռնային գոտիներում անձրևի տեսքով։ Լեռնային շրջաններում գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 4, ցերեկը 10-ից 14 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում սպասվում է փոփոխական անպամացություն, գիշերը եւ առավոտյան ժամերին առանձին հատվածներում կարճատև անձրև եւ ամպրոպ։ Արարատի մարզում գիշերը 3-ից 6, ցերեկը 12-ից 15 աստիճան տաք է։ Արմավիրի մարզում գիշերը պետք է սպասել 3-ից 5, ցերեկը 11-ից 14 աստիճան տաքություն։ Փայոսձորի մարզում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ լեռնային բնակավայրերում Թասձյան Ձնախառան անձրևի, նախալեռնային գոտիներում անձրևի տեսքով։ Լեռնային շրջաններում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-ից 4 աստիճան տաք է, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 6, ցերեկը 12-ից 15 աստիճան տաքություն է։ Սյունիքի մարզում տեղումների հավանականություն կա հատկապես լեռնային և նախալեռնային գոտիներում, հովտային գոտիներում դրա հավանականությունը փոքր է։ Սյունիքի հովիտներում գիշերը 4-ից 7, ցերեկը 12-ից 16 աստիճան տաք է, Սյունիքի նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 4, ցերեկը 6-ից 10 աստիճան տաքություն է։ Արցախում գիշերային ժամերին պետք է սպասել 2-ից 7, ցերեկը 10-ից 15 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում վաղը սպասվում է փոփոխական անպամատություն, գիշերը եւ առավոտյան ժամերին սպասվում է նաեւ ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Գիշերային ժամերին 4-ից 6, ցերեկը 12-ից 14 աստիճան տաքություն է։ Սրանք են եղանակային վերջին վերլուծությունները, կհանդիպենք վաղը։